Ողջույն բոլորին, ես Մարինեմ ու դուք Coffee Book-ի էջում եք։ Շատ ուրախ եմ, որ ինձ միացել եք։ Ինձ թվում է 2020 թվականը արդեն լիարժեք իրավունքների մեջ է մտել ու արդեն կարող ենք այն պլանավորել, հուսալով, որ այն gold տարի կլինի բոլորիս համար, այդ թվում նաև գրքային տեսանկյունից։ Մինչ 20 թվականի պլանավորմանը անցնելը, ուզում եմ երկու բառով ասել, թե 19 թվականը գրքային տեսանկյունից ի մոտ ոնց անցավ։ Ուրեմն 2019 թվականի ընթացքում կարդացի 58 գիրք, 8-ով ավել, քան անցած տարին, այսինքն քան 2018-ին։ Պլանավորել էի non-fiction շատ կարդալ, ինչ այդքան էլ չստացվեց, պատմական կենսագրական գրքեր, որը կարծում եմ 50-50 բավարարված կարելի համարել, հայ հեղինակների ստեղծագործությունները, թե ժամանակակից, թե մեր կլասիկների, այնտեղ կարամ այնպես ոչինչ գալիչկա դնեմ, կարծում եմ ված չէ։ Ու անցած տարվա վիդեոյում, եթե հիշում եք, պլանավորման մասին, երբ որ խոսում էի հղումը գրի նկարագրության հատվածում, պլանավորել էի կարդալ 18 գիրք, որոնցից ընդամենը 5-ն եմ կարդացել, ստեղ մաս ժրհնիկի մինուս ենք դնում, բայց որտեղ ենք դնում մեծ պլյուս, դա 12 book challenge-ն է, որ ինձ խորհուրդ էի տվել 12 գիրք ու 12 բոլոր գրքեր եմ կարդացել եմ, ու ուզում եմ պաշտոնապես ձեզ հայտարարել, որ այս տարի նույնպես անում ենք 12 book challenge, 12 book challenge 2020. Էլի կլինեն 12 մասնակիցներ, 12 գրքեր, մնացեք ինձ հետ անպայման, ձեզ բոլոր պայմանների մասին մոտ նորից կպատմեմ։ Իսկ հիմա եկեք դեռևս անցնենք այս հաստափորիկներին։ Ես այս տարվա համար ընտրել եմ 10 գիրք, որոնք շատ վաղուց պահարաններից վրա են ու անդադ խնդրում, աղաչում, պաղատում են ինձ, որ ես վերցնեմ, կարդամ, վայելեմ ու մենք վերջապես ծանոթանանք։ Առաջինը դա Բորիս Պաստերնակն է, դոկտոր Ժիվագո։ Այս գիրքը ինձ նվիրել է իմ հոգուն շատ հարազատ հետևորդներից մեկը, Գարիկը, ում կարծում եմ կարելի է տալ հիմալիքի ամենահավատարիմ հետևորդներից մեկի կոչումը։ Այս տարի անպայման ես վայելելու եմ իր դասական ստեղծագործությունը, ինձ թվում է Պաստերնակի դոկտոր Ժիվագո գիրքը շատերը կարդացել են, այլ ավելի շատերը լսել են իր մասին, ու այս տարվա ընթացքում ես նույնպես իմ կարծիքը ձեր գրքի մասին կկազմեմ ու հուսով եմ, որ այն դրական կլինի։ Ամենամեծ հաստափորիկը ու թվով երկրորդ ու վերջին բուկինիստական հրատարակությունը այս վիդեոյի մեջ դա Դաստայևսկին է, Ապուշը։ Իրականում ես չէ, որ ամաչում կամ նեղվում եմ, որ Ապուշը չեմ կարդացել, ուղղակի ես զգում եմ, որ հիմա արդեն պատրաստ եմ։ Հիմա ես պատրաստ եմ, ես հիշում եմ մի փոքր սկզբի սյուժեն, ու ես ուզում եմ նորից ընկնվել այս պատմության մեջ։ Ոչ ավելի պակաս կիրպիչիկը, որ անցած տարի նույնպես ինքս ինձ խոստացել էի, վիդեոյում խոստացել էի, որ կարդալու եմ, բայց այդպես էլ չստացվեց, Ստիվեն Կինգ Պատ Կուպոլը։ Շատ-շատ եմ ուզում այս գիրքը կարդամ, սերիալը շատ եմ սիրում, Սինացկի Սատ Պրատա մնացել սերիալը, ու համոզված եմ, որ իմ ուժերը կհերիքեն կարդալու 1100 էջ։ Ամեն դեպքում Կինգին ես շատ եմ սիրում, ինքը գիտեք իմ համար ոնց է, կան մի քանի հեղինակներ, որ անգամ երբ դու չգիտես, թե ինչ է սպասում իրենց գրած հերթական գրքի մեջ, դու մեկա գիտես, որ դու գնում ես ծանոթ ինչ-որ մեկի մոտ, այդ նույնն է, ոնց որ դու քո ամենամտերիմ ընկերոջ հետ ես հանդիպում, ու դու չգիտես այդ օրը ուր եք գնալու, ինչ սրճարան, կամ ինչ ֆիլմ նայելու, կամ ինչից եք խոսալու, ինքը տրամադրություն կունենա թե չէ, բայց դու գիտես, որ մենակ այն, որ իրա հետ ես լինելու, քո հոգուն հարազատ է լինելու, դու հաճույք ես ստանալու դրանից։ Այս Ստիվեն Կինգը իմ մոտ այդ հեղինակների շարքին է դասվում, որ անկախ նրանից, թե ինքը ինչ է գրում, ինչ սյուժեի մեջ, ինչ ժանրի մեջ, ես միշտ սիրում եմ իրա մոտ վերադառնալ։ Հաջորդը մի գիրք, որ հենց անցած տարվա վերջին ձեզ ցույց տվել ու մտածում էի, որ ամանորյա արձակուրդներին կհասնեմ կարդալ, Լի Բարդուգը, Շեստերկա Վորոնը, սա Young Adult իրականությունն է, միստիկա, ֆանտաստիկա կամ ֆենտեզի ավելի ճիշտ, պետաքրքիր օրինակ աշխարհ այստեղ նկարագրված, գիտեմ, բոլորը շատ են գովում Լի Բարդուգայի ստեղծած աշխարհը, հուսով եմ այն ինձ նույնպես ջրկա։ Սյուզաննա Կլարկ, Ջոնատան Սթրենջ and Mr. Norrell, ուղղակի արտակարգ շքեղության ու գեղեցկության գիրքը, այս միաժամանակ ինքը այնքան լակոնիկ է իր ամենի մեջ, իր ձևավորման մեջ, իր ոճի մեջ, այնքան պարզ, հասարակ, միակ խնդիրը, որ ինձ ամեն անգամ հետ է պահում, այն, որ գիրքը ունի, այս ասեմ, 840 էջ, հիմա կասեք, այդ ինչ է, թե Ստիվեն Կինգը 1100, բայց ինքը ընդ մանր շրիֆտով է գրած, որ եթե սա գրենք այն շրիֆտով, որը գրված էր Կինգը, ինքը կդառնար հեչիպես Կինգ, եթե ոչ ավելի, պլյուս իր ծավալն էր, որ համատեղ Կինգի համար ավելի մեծ է։ Բայց ամեն դեպքում ես ուզում եմ շատ ծանոթանալ Անգլիայի հետ, սա Նապոլեոնական թվերի Անգլիան է, բայց ալտերնատիվ Անգլիան, որտեղ դեռևս կա մագիա, կախարդանք, կախարդություններ եւ այլն եւ այլն, բայց մագիան մի փոքր կորցրել է իր դիրքերը ու ավելի սենշարքային ամենօրյա առօրյա
գործերի մեջ է մտել, հա, ասենք տնտեսություն վարել եւ այլն եւ այլն։ Բայց կա կախարդների մագերի մի խումբ, որ մտածում ենք, որ կարելի է կախարդանք նորից վերծնել, ստեղծել, օգտագործել այլ նպատակների համար, ոչ միայն տուն հավաքելու եւ ինչ-որ տես մանրամուններ գործեր անելու։ Մարիո Պյուզո, Պրյոսնի Աթյաց։ Ինձ թվում է, ստեղ ավելացնելու ոչինչ չունենք, ամեն ինչ պարզ է, ամեն ինչ հասկանալի է, ֆիլմը շատ եմ սիրում ու հուսով եմ, որ գիրքը, համոզված եմ, որ գիրքը ինձ էլ ավելի շատ դուր կգա։ Հաջորդ էլի հաստափորիկը, տակի այստեղ քանի էջ այստեղ, 890 էջ մոտավոր, Գլեն Կուկ, Չորնի Ատրյատ և Գլեն Կուկ, Կնիգի Յուգը։ Ուրեմն այս գրքերը էլի ձերքեի բերել անցած տարվա վերջ, նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին, ձեզ վիդեոյն ցույց եմ տվել։ Ես հույս ունեմ, որ գոնե սրանցից մեկը առաջինը կհասցնեմ կարդալ, ծանոթանալ սա dark fantasy-ա, ու հուսով եմ, որ ինձ դուր կգա, ես շատ եմ սիրում նմանատիպ ինչ-որ բաներ, եթե հանկարծ ինձ թվում է, որ սա Վլաստիլին կարծիքին ինչ-որ չափով նմանալինելու, այդ մթնոլորտով, աուրայով, չգիտեմ, ինչքանով եմ ճիշտ մտածում, ամեն դեպքում, գոնե առաջինը կարդամ, ու միգուցե ինձ են կարքի ձգի, որ անմիջապես կամ միաժամանակ հետո անցնեմ երկրորդին, բայց սկսել միանշանակ պատրաստվում եմ։ Նախավերջին գիրքը, Ջոն Ստայնբեք, Ցասման ողկույզները։ Այս գիրքն էլ շատ-շատ սիրուն է, իհարկե զանգական ես գրքերը հրատարակում, որ չես կարող անտարբերյան կողքով անցնես։ Շատ եմ ուզում ծանոթանալ Ստայնբեքի ստեղծած աշխարհի հետ, ծանոթանալ Ամերիկայի պատմության հետ ավելի մոտիկից, որովհետև իսկապես շատ եմ սիրում Ամերիկայի պատմությունը, ու դա շատ հետաքրքիր ու ծխում։ Ու վերջին գիրքը, որ նոր տարում նվեր ստացա, որի համար այնքան ուրախ եմ, ու այնքան շնորհակալ եմ իրականում զանգակին, որ նման հրաշքություն են ստեղծել, ու ակյան նկարագրելի է սա բացատրել, է Ստիվեն Կինգ, Փայլատակում։ Գիրքը չքնաղաչ, խոսամ, բան չասեմ, էլի նույն զանգակի թեման է, որ իրանք արտակարգ գրքեր են ստեղծում, ու իմ հավատը չի գալիս, որ այսքան տարիներ անց Ստիվեն Կինգը արդեն գոսպիտի 70 քանի տարեկան է, ինքը աշխարհի ամենահարուստ գրողն է, ամենապրոդուկտիվ գրողը, ամենաշատ գրքեր ունեցող գրողներից մեկը, ինքը մինչև այսօր ստեղծագործում է տարատեսակ ժանրերում, ֆանտաստիկա, միստիկա, ուժեսներ, դետեկտիվներ, տրիլերներ։ Ուզում ասեմ, շատ մեծ բաց թողում էր, որ այսքան տարիներ մենք չունենք այս հեղինակի գրքերից եւ ոչ մեկը հայերեն տարբերակով։ Դե ինչ, գրքերը այսքանն էին, ինձ անպայման մեկնաբանություններում, բացի այն մյուս թեմայից, որի մասին կխոսենք մի քիչ վերանց, անպայման գրեք ձեզ գրքերից որն է կարդացել, պլանավորում եք միգուցե սրանցից ինչ-որ մեկը կարդալ ու ինչ կարծիք ունեք իրանց մասին։ Իսկ մեկնաբանությունների ամենագլխավոր թեման իհարկե պետք է լինի 12 Book Challenge 2020։ Ուրա, տարբերություններ։ Հայս իրական շատ ոգևորված եմ, շատ ուրախ եմ, որ 2020 թվականին նույնպես կունենանք 12 Book Challenge։ Իրական դուքին շատ էի գրում դրա մասին ու շատ շնորհակալ եմ, որ դենց ջերմորեն եք վերաբերվում այդ էքսպերիմենտին։ Կարծում եմ այն լիարժեք հաջողված ստացվեց, բոլոր 12 գրքերը ընթերցվեցին, միակ կիքսը բացթողումը, խոստովանումը, որ ունեցել եմ 2019 թվականին, դա այն է, որ ամեն ամիս, ամեն ընթերցված գրքի համար ձեզ աչքով չեմ տվել, չեմ ներկայացրել վիդեո տարբերակով, պտակվել է հետո միասին եմ պատմել, այս տարիքան եմ ամեն ինչ մաքսիմալ, որպեսզի կարողանամ ամեն ամսվա գիրքը առանձին ներկայացնել խոստանում եմ, ազնիվ պիոներական, ես աշխատեմ այդ ուղությամբ։ Հիմա մի փոքր պայմանների մասին պատմեմ, եթե կան մարդիկ, ովքեր անձաս տարի ինձ հետ չեն եղել ու չգիտեն, թե ինչի մասին է խոսքը, նախև առաջվող չունում եմ ձեզ, ուրախ եմ, որ միացել եք ինձ, հուսով եմ դեռ երկարին պետք կմնաք։ Ինչու՞ նականում 12 Book Challenge-ը, դուք ինձ մեկնաբանության հատվածում, հենց այս վիդեոյի ներքևի մեկնաբանության հատվածում, ուրիշ տեղ չժողով, որ հենց YouTube-ում խորհուրդ եք տալիս գրքեր։ Ասեմ նախապես, որ պարտադիր չի, որ մի մարդ խորտա մի գիրք։ Կարող է ծեզան յուրաքանչյուրը կարող է մի քանի գիրք գրել, դրանով ավելի մեծացնել շանսերը հաղթելու ու 12 Book Challenge-ում մասնակցելու։ Ես մի քանի օր հետո կնկարանեմ տեսահոլովակ, որտեղ ձեր աչքի դիմաց ռիվյու տարբերակով կհանեմ 12 գիրք 12 մասնակցի հետևապես։ Ոնց որ անպայման մասնակցեք, մեկնաբանություններում գրեք ձեր սիրելի գրքերի անունները, որոնք ինձ խորհուրդ եք տալիս։ Ես ահավոր անհամբեր սպասում եմ այդ գրքերին, այդ հորդ առած մեկնաբանություններին, որոնք հուսով եմ, որ կլինեն ներքևում, բոլորը կկարդամ, բոլորը կպատասխանեմ, բոլորը կսրտիկեմ ու շատ շուտով կհանդիպենք նորից։ Սիրում եմ ձեզ շատ, մաղթում եմ ձեզ ամենալավ գրքերը, ամենալավ պլանները, ու որպեսզի ձեր պլանները գրքային և ոչ միայն իրականանան 2020 թվականի ընթացքում։